1988 թվականի 19-ը հենց այն օրն է, երբ Լեռնային Ղարաբաղի մարզային կոմիտեն որոշում է ընդունում պոկվել խորհրդային Ադրբեջանից և միավորվել խորհրդային Հայաստանի հետ։ Սկիզբ է դրվում Ղարաբաղյան շարժմանը։ ԼՂԻՄ-ի ղեկավարների որոշումը հաջորդ օրը փետրվարի 20-ին ազատության հրապարակ է հավաքում տասնյակ հազարավոր մարդկանց, որոնք պաշտպանում են Ղարաբաղցիների քայլը։ Այս օրվանից հասունանում է ազգային ազատագրական մի շարժում, որն ամբողջությամբ դուրս է գալիս խորհրդային իշխանությունների հսկողությունից։ 1991-ի փետրվարի 20-ին Արցախյան շարժումը 3 տարեկան է Ղարաբաղի Հայաստանի հետ միավորման պահանջը ադրբեջանցիներին ստիպում է շրջափակման մեջ պահել ամբողջ Հայաստանը եւ Ղարաբաղը։ Մարդիկ կրկին ազատության հրապարակում են։ Շարժման 5-րդ տարվա այսօրն արդեն Հայաստանը անկախ է, իսկ ազատության հրապարակը ոչ այնքան մարդաշատ, Ղարաբաղյան շարժումն արդեն հրապարակի պահանջ չէ, այլ հայ-ադրբեջանական պատերազմ։ 1998-ի այսօրը պետական համալսարանում նշում են Ղարաբաղյան շարժման 10-ամյակը։ Ամբիոնի առջև ելույթ ունեցողներից մեկը ուսանողական շարժման նախկին առաջնորդ Նաիրի Հունանյանն է։ Նրան ու կնդրողներից է պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը։ Քննադատության պակաս չկա, տնտեսությունը քայքայված է, մութ է, ցուրտ է, հայկինը պակաս բարոյական է։ Նրանից հետո ամբիոնին է մոտենում Վազգեն Սարգսյանը, մարդը խոսում է, հույս է տալիս հիասթափվածներին, Նաիրիի դեմքին լայն ժպիտ է։ Այս հանդիպման ժամանակ է ի դեպ, որ Վազգեն Սարգսյանը հայտարարում է, որ հրաժարվում է զինապարտության մասին օրենքի իր տարբերակից, ըստ որի 18 տարին լրանալուն պես բանակ պետք է գնան բոլորը, ներառյալ ուսանողները։ Ուղղակի ինձ հարուզեց այն փաստը, որ բանակում անհրաժեշտ են ինտելեկտուալ բարձր մակարդակ ունեցող երիտասարդներ, որպեսզի մենք կարողանանք այս ընդհանուր դպրոցական կրթության ցածր մակարդակի պատճառով մեզնով եկող երիտասարդներին այն ինչ-որտեղ հասնել այդ բացը բարձրագույն կրթության երիտասարդները, որպես կրտսես որական աշխատանք։ Սա է հիմնական խնդիրը, որը ստիպեց իմ բարերարից նահանջել։ 1998-ի այսօրվա հանրահավաքին հրավիրված էին բոլոր քաղաքական կուսակցությունները, այստեղ հրաժարականների պահանջ չկա։ Միակ թեման Ղարաբաղյան շարժման 10-ամյակն է, հարթակում նախագահի երկու թեկնածու է՝ Դավիթ Շահնազարյանը և Վազգեն Մանուկյանը։ Ելույթները ոգեշնչող են, Արցախյան շարժումը միակն է, որ ապագա ունի, և դեռ մենք կհամոզվենք, որ Արարատից ճերմակ գագաթ չկա, որ մենք սովորական ժողովուրդ չենք։ Նույն օրը նույն հրապարակում համերգ է։ Նոր հայերը եւ էստրադային աստղերը նույնպես միացել են շարժման 10 տարվա միջոցառումներին։ Ժողովրդի մեջ է նախագահի թեկնածու վարչապետ Ռոբերտ Քոչարյանը։ Երեկոյան հրավառություն է Արամասատրյանի երկերն առավել են ոգևորում հավաքվածներին։ 1999-ի փետրվարի 19-ին ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակի մոտ շարունակվում է մի քանի քուրդ կանանց հացադուլնի պաշտպանություն օրերս ձերբակալված իրենց առաջնորդ Աբդուլա Օջալանի։ Նրանց է միանում նաև 13 տարեկան մի երեխա, հանուն Օջալանի, եթե հարկ լինի, պետք է նահատակվեն թե մեծերը, թե փոքրերը։ 2000-ի փետրվարի 19-ին Հայազգը վերջին հրաժեշտն է տալիս 75 տարի առաջ մահացած զորավար Անդրանիկ Օզանյանին։ Հրաժեշտ տվողների մեջ է Ղարաբաղի նախագահը, ինքը հպարտ է։ Ես հպարտ եմ, որ մենք ունեցել ենք այդպիսի որդիներ, ինչպես զորավար Անդրանիկը։ Հաջորդ օրը զորավարի աճյունը տեղափոխվում է Մայրաթոր, որտեղ տեղի է ունենում հոգեհանգստյան պատարակ։ Երանելի է դարձը զորավար, երակտագետ մեր ժողովրդի սիրո խնկարկումով, հաղթանակած հայ զինվորների թևերի վրա Սուրբ Էջմիածնի մայր տաճարից ճանապարհվում ես դեպի բարձունքը անմահներին։ Նույն օրը զորավարի աճյունն ամփոփվում է Եռաբլուրում Վազգեն Սարգսյանի գերեզմանի կողքին։ 2001-ի այսօր առավոտ օրաթերթը հոկտեմբերի 27-ի մեղադրական եզրակացության հղում կատարելով գրում է, որ ահաբեկչության նախապատրաստմանը տեղյակ է եղել ԱԱՑ երկու աշխատակից։ Սերժ Սարգսյանն այս մասին տեղյակ չէր։ Գործի նյութերին դուք լավ չեք ծանոթ։ Եթե գործի նյութերին ծանոթ եք, այնտեղ ազգային անվտանգության ոչ օպերատիվ ստորաբաժանման մեկի մասին է խոսքը։ Մնացածի մասին ձեր տեղեկությունները մտածածին են։ Ընդամենը մեկ ամիս առաջ այս մարդն ասում էր, որ գործի նյութերին ծանոթ չէ։ Եթե նա իմացել է, չի հայտնել, ուրեմն համապատասխան պատիժը ստանալու է։ Ես դրանում չեմ կասկածում։ Եվ առաջիններից մեկը ես եմ ելնելու, որ պիտի պնդեմ, այսինքն զուտ բարոյական հարթության վրա, որովհետև ես այլ լծակներ չունեմ։
2003-ի փետրվարի 19-ին Հայաստանում տեղի են ունենում նախագահի 4-րդ ընտրությունները, հիմնական թեկնածուները նախագահ Ռոբերտ Քոչարյանն ու Ստեփան Դեմիրճյանն են։ Քոչարյանի օգտին խախտումներն աննախադեպ են, Էջմիածնում լցոնումներն ու ահաբեկումները համակարգում են քաղաքապետն ու պատգամավոր Հակոբ Հակոբյանը ճոյտ մականվամբ։ Արտաշատում այդ օրը Քոչարյանի օգտին քվենների համար բաժանվում էր այլ լյուր, իսկ Երևանի նոր նորքում 2000-ական դրամընտրակաշարք։ Բոլոր կաշառվածներին տրվում էր Քոչարյանի օգտին քվեարկած թերթիկներ և պահանջում տեղամասից դուրս բերել մաքուր քվեաթերթիկ։ Հենց Քոչարյանն էլ հաղթում է իդեպ երկրորդ փուլում նույն ոչով իրականացված ընտրությունների արդյունքում։ Այսօր ընտրություններ տեղի ունեցան նաև 2008-ին վարչապետ Սերժ Սարգսյանի մրցակիցը առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն էր։ Նախորդ ընտրություններում գրանցված խախտումներին ուղեկցում էին արդեն ընտրություններից առաջ ընդդիմության տեխնացուի կողմնակիցների ձերբակալությունները։ Քվեարկության օրվա բռնությունները գերազանցեցին նախորդ ընտրություններին, առևանգում էին վստահված անձանց, ընտրակաշարքի միջին չափ 5000 դրամ էր, Սերժ Սարգսյանը հաղթում է առաջին իսկ փուլում։ 2010-ի այսօրը Երևանի ոստիկանապետ Ներսես Նազարյանը բացատրում է, թե ինչու է ոստիկանությունը խուզարկության անվան տակ ջարդ ու խուրդ արել իր ընկեր Խաչատուր Սուքյասյանի գրասենյակի գույքը։ Շատ քներ եք, որ ոտերի ծայրերի վրա չեն մտել ընդեղ, կամ ձեռնոցներով սպիտակ կամած ինչ-որ ոչ։